Հարցը սողում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, ինչպես է գնահատում այս պահին Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակը և խաղաղության օրակարգի շուրջ ընթացող բանակցային գործընթացները, որոնք են այս ուղղությամբ և այս պահին եղած հիմնական մարտահրավերները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության շուրջ իրադրությունը, կարծում եմ, շարունակում է մնալ բավականին լարված, կայուն լարված, բայց պիտի ասեմ նաև, որ կարծում եմ նաև պաշտպանության նախարարության հաղորդագրություններից նկատելի է, որ լարվածության թուլացման որոշակի հնարավորություններ մենք տեսնում ենք, բայց պետք է ընդգծել, որ այդ իմաստով հնարավորություն տեսնում ենք նաև բանակցային գործընթացի բովանդակությունից ելնելով։ Դուք տեղյակ եք, որ վերջին 10-15-10 օրվա ընթացքում տեղի են ունեցել մի շարք հանդիպումներ, մասնավորապես Միրզոյան, Բլինքեն, Բայրամով ֆորմատով, տեղի ունեցել նաև Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության գծով խորհրդական Ջեյք Սալիվանի, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի և Ադրբեջանի նախագահի օգնականի հանդիպումը, և նաև նախորդ օրը տեղի ունեցավ Միրզոյան Բայրամով հանդիպումը, և նաև երեք տեղի ունեցավ Բլինքեն, Բայրամով, Միրզոյան Երակո հեռախոսազանգը, և գիտեք, ես պիտի արտաքին գործերի նախարարը արդեն նշեց, իհարկե պարզ է, որ այդ խոսակցությունները պարզ և հեշտ խոսակցություններ չեն, բայց պիտի ասեմ նաև, որ մեր վերլուծությամբ և իմ գնահատմամբ վերջին շրջանի քննարկումները և դիվանագիտական աշխատանքը մեր առաջ գնալու որոշակի տարածք է ստեղծել, որոշակի տարածք է բացել, և այս առումով ես ուզում եմ հետևյալ գնահատականը նաև տալ, թե ինչ ուղություններով կարող է որոշակի տարածք առաջանալ, որպեսզի մենք շարժվենք առաջ։ Ըստ էության մենք, ես նաև այս ամբյոնից խոսել եմ, և նաև իմ վերջին հարցազրույցի ժամանակ խոսել եմ, 1991 թվականի դեկտեմբերի 8-ի համաձայնագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի կողմից փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու այդ կոնցեպտի մասին, և կան նախանշաններ, որ այս հենքը և այս մոտեցումը կարող է փոխադարձաբար ընդունելի լինել կողմերի համար։ Հաջորդը, որ ես կարծում եմ, որ կա որոշակի տարածք, որպեսզի տեղի ունենա և մեկնարկի խոսակցություն Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև, իսկ այս երկու ուղությունները ես համարում եմ անկյունաքարային նշանակություն ունեցող, նաև պիտի արձանագրեմ, որ մենք ըստ էության այս փուլում բավարարված ենք միջազգային արձագանքով սեպտեմբերի 13-ին տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, բայց բավարարված ենք այս պահի դրությամբ, և մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը, որպեսզի միջազգային աշխատանքը լինի հետևողական, բայց պարզ է, որ ըստ էության ամբողջ միջազգային հանրությունը հասցեական, գնահատական և հասցեական մոտավոր ճանապարհային քարտեզի նախագիծ է տալիս, պատկերացում է տալիս, թե ինչպես պիտի լուծենք մենք այս խնդիրը, ինչպես հաղթահարենք իրավիճակը, որ արձագանքեք, ես կփորձեմ նաև, և պիտի խնդրեմ, որպեսզի ասելիքը ավարտելու հնարավորություն ստանա։ Ընդհանրապես արձագանքի պարոն վարչապետ, հարցերը քիչ են, կարծում եմ մենք ժամանակի խնդիր չունենք։ Ընդհանրապես պարոն վարչապետ, շարունակեք։ Նաև պիտի ասեմ, քանի որ հիմա արդեն հաղորդագրությունները կարծում եմ կլինեն, ես մեկնում եմ Պրագա և հանդիպում եմ ունենալու Պրագայում, իհարկե մասնակցելու եմ Եվրոպական քաղաքական համայնքի
Gagathajogovin եւ այդ շրջանակում Karakov հանդիպում է նախատեսված իմ եւ Ադրբեջանի նախագահի եւ Ֆրանսիայի նախագահի եւ Եվրամիության խորհրդի նախագահի միջեւ նաեւ նախատեսված է հանդիպում Թուրքիայի նախագահի հետ դրա հնարավորության մասին մենք հայտարարել էինք եւ նաեւ իհարկե հիմնական հանդիպումները կլինեն եթե որևէ բան չփոխվի հիմնական հանդիպումները կլինեն սրանք այս ուղություններով որը ըստ էության խաղաղության օրակարգի ընդհանուր խաղաղության օրակարգի քննարկման մեջ է տեղավորվում պիտի տեղեկացնեմ նաեւ որ Պրագայից մեկնելու եմ Սանկտ Պետերբուրգ որտեղ մասնակցություն եմ ունենալու անկախ պետությունների համագործակցության ոչ պաշտոնական գագաթաժողովին եւ նկատի ունեմ եւ նաեւ մեր գործընկերները մեր դիվանագիտական համակարգը մեր խորհրդանական գործընկերները շատ ակտիվ աշխատում են բայց ես պիտի հարց հնչեց եւ այդ հարցի ոչ թե հեղինակի այլ ցիտվող հեղինակի ձևակերպումը կարծում եմ էլի պիտի մեկնաբանեմ որովհետեւ ես հասկացա որ մարդիկ կան ովքեր մեզ մեղադրում են Ղարաբաղ Ադրբեջանի կազմում ճանաչելու մեջ ես ուզում եմ էլի հստակ արձանագրեմ չնայած մի քանի անգամ արձանագրել եմ արդյոք Հայաստանի որևէ իշխանություն Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի կազմում Եվ որ իշխանությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Այո, Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում եւ դա իրականացվել է ձեր հիշատակած Վարդան Ոսկանյանի հեղինակությամբ։ Որովհետեւ այն պահին, երբ Հայաստանը ընդունել է Մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք, այդ պահից սկսած ճանաչել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Ես այս ամբյոնից այդ թեմայով մի ժամանոց ելույթ եմ ունեցել եւ ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այդ մի ժամանոց ելույթին հետո որևէ բովանդակային հակադարձում տեղի չունեցավ, որևէ։ Այսինքն մեկը չի ասել, չէ, այդպես չի։ Հիմա պետք չի բան անել, այսպես հիստերիկ հայտարարություններ անել եւ ավելին ասեմ, Վարդան Ոսկանյանն է եղել, որ հրապարակային Հայաստանի Հանրապետությանը ճանաչել է օկուպանտ եւ Հայաստանի Հանրապետությունը Վարդան Ոսկանյանի եւ իր ղեկավարի այս երկու գործողությունները չի կարողացել հաղթահարել, այո, մինչեւ այսօր չի կարողացել հաղթահարել։ Եվ մենք պետք է խոստովանենք, որ այդ հայտարարությունները մենք հնարավորը երբևէ չկարողանանք հաղթահարել։ Մենք հիմա փորձում ենք կառավարել այդ հայտարարության հետևանքները, որովհետև այն ժամանակ ոչ թե Վարդան Ոսկանյանն ու Ռոբերտ Քոչարյանն են ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, այլ Հայաստանի Հանրապետությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, թող լացակումած կամ խրող ելույթներ չունենան։ Եվ դա տեղի ունեցել 2007 թվականին։ Եվ դա եղել է իշխանության փոխանցման 2007-2008 թվականի իշխանության փոխանցման կոմբինացիայի մասը։ Սերս Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանն են Հայաստանը ճանաչել Ադրբեջանի մաս։ Հիմա մենք բոլորովս Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս։ Էթելը կարողա լեզվի սայթակում չի, այդտեղ ուրիշ խորքեր էլ կան, եթե ես ճիշտ լսեցի, ես ինչ ասեցի։ Եվ հետևաբար, Ռոբերտ Քոչարյանն է Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի մաս, Լեռնային Ղարաբաղին դուրս թողնելով 1998 թվականին բանակցային գործընթացից և գնալով 99 թվականի նոյեմբերին վավերացնելով ՀՀԿ անվտանգության Ստամբուլյան խարտիա։ Հիմա արդյոք մենք պայքարել ենք այդ որոշումների դեմ, որպեսզի այդ որոշումները կարողանանք հետ պտտել։ Իմ նշած որոշումները, այո, մենք պայքարել ենք եւ բոլորը եք տեսել, թե մենք ինչպես ենք պայքարել։ Արդյոք հաջողել ենք։ Ոչ, չենք հաջողել։ Չենք հաջողել։ Եվ ժամանակն է խոստովանել, որ երևի չենք էլ հաջողելու։
բայց այդում վրա են, այդում վրա են ինչ ուզում բարթել, ում վրա են ինչ ուզում բարթել, այսինքն այս մոտեցումը Հայաստանը ճանաչել է արդյոք Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս, այո ճանաչել է, եւ դրա հեղինակը Վարդան Օսկանյանն ու Ռոբերտ Քոչարյանն են, եւ Սերժ Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանը այդ ժառանգությունը ընդունել են որպես իշխանություն ստանձնելու նախապայման. Ռոբերտ Քոչարյանն էլ 98 թվին իշխանությունը ստանձնելու նախապայման որպես Ղարաբաղը դուրս է թողել բանակցային գործընթացից, դրանով դնելով անկյունաքարը, եւ գնացել է Ստամբուլյան խարտյան վավերացրել է, որտեղ ասվել է, որ ես այս ամբյոնից մեջբերել եմ, այն ժամանակ կարող է Բաղրամյանում խորոված անելով են զբաղված, չեն լսել, բայց ես մեջբերել եմ կտորներ ամբողջական այդ փաստաթղթերից, որտեղ ասվում է, որ Եվրոպայում անվտանգության խարտյան վավերացնելով նրանք ասել են, որ այդ թվում երկրներում ապրող ժողովուրդների իրավունքները եւ ազատությունները ոչ միայն չեն խաթարում, այլեւ ընդհակառակը ամրապնդում են տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը։ Այդ էս իրանք են ստորագրել իրանք կոտրած ձեռներով, թող չփորձեն մեզ վրա որևէ բան բարդեն։ Մենք պայքարել ենք, այո, անկեղծ պայքարել ենք, անկեղծ ենք պայքարել բանի համար, դա հետ շրջելու համար, անկեղծ ենք պայքարել։ Եվ ես ձեզ ուզում եմ մի հանգամանքի մասին, որի մասին հրապարակային չեմ խոսե, բայց ուզում եմ խոսել։ Իմ հասցեին հնչող ամենամեծ քննադատությունն էնա, որ ես ասել եմ Արցախ Հայաստանը եւ վերջ։ Եվ սա ամենամեծ եւ ամենարդարացված քննադատությունն է համարվում, եւ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ 1990 թվականի Հայաստանի անկախության հռչակագրի նախաբանում հղում է արված Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման մասին Գերագույն խորհրդի եւ ԼՂ-ի իմ ազգային խորհրդի որոշումներին։ Եվ այն փաստը, որ այդ նախորդ իշխանության ներկայացուցիչները ինձ ամենամեծ քննադատությունը ուղղում են դրա մասին, նշանակում է, որ նրանք խոստովանում են, որ իմ իշխանությունը ստանձնելու, մեր իշխանությունը ստանձնելու եւ այդ հայտարարությունը անելու պահին մենք արդեն գործ ենք ունեցել սահմանադրության անկախության հռչակագրի բովանդակության չեղարկման հետ նախորդ բոլոր բանակցողների կողմից, բոլոր առանց բացառության։ Հիմա մեր ընտրությունը այս պահին հետևյալն է։ Այս իրողությունների հաշվի առնմամբ գործել, թե ոչ, թող պատասխանեն այս հարցերին, թող պատասխանեն այս հարցերին։ Եվ կրկին անգամ ասում եմ, որ մեզ ուղված բոլոր առանց բացառության բոլոր մեղադրանքների հասցեատերերը իրենք են, իրենք։ Սկսած Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու մեղադրանքից, վերջացրած կապիտուլացիայի մեղադրանքից, որովհետև այն թուղթը, որը սեղանին թողել է Սերժ Սարգսյանը, բանակցային այն թուղթը, որը թողել է, եթե այդ չափանիշներով եւ այդ բանաձևերով գնահատենք, դա եղել է կապիտուլացիայի թուղթ։ Սերժ Սարգսյանը սեղանին թողել է կապիտուլացիայի թուղթը եւ հեռացել է։ Եկեք սա արձանագրենք։ Հիմա մենք այս ամեն ինչի միջով անցնելով եկել ենք ասել ենք, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ։ Ես հաստատում եմ, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ, եւ հաստատում եմ, որ այն ինչ որ ասել եմ իմ վերջին հարցազրույցում, այդ բանաձևով խաղաղության օրակարգ, օրակարգը իրագործելու պատասխանատվություն եմ ստանձնում ես, ակնկալում եմ խորհրդարանական մեծամասնության եւ ժողովրդի աջակցությունը այս օրակարգը կյանքի կոչելու համար։ Եվ ես էլի էստեղից ասում եմ, չգիտեմ այսօր ես իմ հայտարարությունը ով ոնց կնենգա փոխի, հետո քանի օքի երեկոյան զբոսանքի դուրս կգա,
Ես ասում եմ, որ ես այդ պատասխանատվությունը ստանձնելու եմ, ես գնում եմ այդ ճանապարով, ես գնալու եմ այդ ճանապարով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների եւ բովանդակության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրումը։ Ես տեսնում եմ ճանապարհ գնալու եւ ես պատրաստվում եմ այդ ճանապարհով գնալ, համոզված եմ, մենք ենք պատրաստվում այդ ճանապարհով գնալ, նկատի ունեմ ոչ միայն խորհրդանական մեծամասնությանը, այլև ժողովրդին։ Շնորհակալ եմ։